Մենք շատ կարևոր գործ ունենք անելու մեր հայոց պատմամշակութային ժառանգության մասը կազմող իմ կարծիքով ամենակարևոր ոլորտներից մեկի մասին ենք խոսելու, դա գորգագործական մշակույթն է, որը կարելի է ասել, որ այսպես կռվախնձորի նման մի բան է դարձել գորգից շատ թե քիչ մոտիկ կանգնած էթնիկական տարատեսակ հանրույթների համար։ Գործը շատ լուրջ ընթացք ստացավ 1949 թվականին, երբ Ռուդենկոն իրականացրեց Պազիրիկ կոչված տարածքում գտնվող դամբարանների պեղումները։ Հայտնաբերվեց ամբողջապես պահպանված մի գորգ, որը հենց այդ պահից էլ տրվեց նրան Պազիրիկ անունը, հայտնաբերվել է համար 5 դամբարանից։ Թեև գորգը հայտնաբերվել է Լեռնային Ալթայում, բայց իրականում դա գործել են կամ դա վերաբերում է, ըստ երևույթին ստեղծել են Սյային Միջագետք, Վանա լճի ավազան այդ տարածքներում։ Գորգագետները այստեղից, այնտեղից ինչքան կան, ավել պակաս, լսած լինելով, չլսած լինելով, ամեն մեկը ասում է, որ դա իրենցն է։ Թուրքն ասում է, որ դա դե մերն է։ Պարսիկը ուրեմն իրենցն է։ Շատ շատերը չինա-մոնղոլական վարկածն են առաջ քաշում։ Ամեն մեկը իրեն է, իր վրա է քաշում այդ վերմակը։ Եվ ամենակարևորն է նա, որ մեր վրա քաշող չկա։